Ιησούς Χριστός αμέν. Μέρα ότε αραμένα ζορτέρε μπορείς σούρπ αντσόπ μισχαπές οπτακάν ουζορακίτς μινίτσες. Παχή ου παχπάνι αμένκι γερεπέδι ου ανερε βοητ τσταμινερίτς. Αγωτούμε βοραστված ζορ ου αυτακάν παχή χαιότς πανάκը. Եվ պարգևի աննված կորով, անպարտելի ոգի և ամուր բազուր քաջարի ծառայության ճանապարհին, այլև հայց ենք բարձրացնում աշխարհի խաղաղության, ժողովրդների բարոր ու ապահով կյանքի համար, որ մեր երկիրը մեր խիզախ զորաց պաշտպանությամբ ապահով ընթանա դեպի նոր առաջընթաց և լուսավոր ապագա։ Հարկ արդարության ու խաղաղության պաշտպան ու պահապան զորականներին, հարկ Հայոց պանծալի բանակին, մեր Տեր Իսուս Քրիստոս ձեզ զորակից ու պահապան, այսօր և միշտ և հավիտյան, ամեն։ Վեհապարտեր, պարոն նախարար, զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, գերաշնոր սրբազան հայրեր, հարգարժան զորավար, պարոնայք գեներալներ, սպաներ և ներկաներ, Վեհապար Հայրապետի ձեռամբ օրհնված խաչվարների հանձման համար հրավիրում ենք ըստ զորատեսակների մոտենալու նորույն սրբությանը և ստանալու օրհնված խաչվարը։ Սուրբ Մարիամ Աստվածածին խաչվարը ստանալու համար հրավիրում ենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդության առաջնորդ Տեր Վրդանես Եպիսկոպոս Աբրահամյանին։ Սուրբ Խևոնդ երեց խաչվարը ստանալու համար հրավիրում ենք Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամվել Գրիգորյանին։ Սուրբ Գրիգորիս Պարթև խաչվարը ստանալու համար հրավիրում ենք Պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ գեներալ մայոր Վարդան Բալայանին։ Շնորհակալություն։